Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած ռեպեր Սուպերսակոն Instagram-ի իր էջում երեկ հայտնեց, որ մահացել է նրա եղբայրը՝ Տիգրան Պալասանյանը։ Վերջինս նաև տեղեկացրել էր, որ հոգեհանգստի և ուղարկավորության արարողությունը տեղի ունենալու հենց Միացյալ Նահանգներում։ Իսկ ավելի ուշ արդեն հայտնի դարձավ վերջինիս մահվան պատճառը։ Տիգրանը 46 տարեկան հասակում մահացել է ողբերգական ավտովթարի հետևանքով։